هر چی نوریش چی هنچه ها اولمس بناکن مان را ماست چه ناسی این چن این چی شور جن پایمان آورد ون سن پایمان آورد باید باید این مطابق خودتون نیا ور میرونگ ون سر خواهوتون این کاروزون ها պատրաստ ենք խաղաղության, բայց մենք միշտ խաղաղ ենք եղել։ Մենք խնդիր չունենք խաղաղության հետ կապված։ Մենք պետք է պատրաստենք պատերազմի։ Պատերազմի այսօր ամբողջ աշխարհը խառնվել է իրար, հա։ Ադրբեջանը նախագահի գլխավորությամբ հայտարարում է, որ իր ծրագիրն է, իր նպատակը Երևանը վերցնելն է։ Ու մենք իրավունք ունենք հանգիստ նստելու։ Գիշերցեք, պետք է պատրաստենք պատերազմի։ Ով որ մեր երկրի վրա ոտնձգություն կանի, ով որ կհարձակվի մեր երկրի վրա, նա դեմ էլ պետք է պատերազմենք։ Ով ուզում է լինի, որ պետությունը ուզում է լինի, դա նշանակություն չունի։ Ուստի պետք է ազգովին, ազգ բանանք դառնանք և պատրաստենք պատերազմի։ Ես թերությունները մի քանի անգամ Facebook-ով գրել եմ իմ էջում, որ իմ ընտանիքում 4 հոգի կռվող կան, զորակոչի ենթակա տղամարդիկ, ովքեր չգիտեն, որ զորամասում, որ զորամասեն զորակոչվելու։ Կարճ ասած, այս զորահավաքային միջոցառումները լավ չեն կազմակերպվում ու ընդհանրապես կազմակերպված էլ չի։ Սա է ամբողջ խնդիրը։ Իսկ ապրիլյան պատերազմին մենք տեսանք, հավաքվում էին 4 հոգի, 5 հոգի, նստում մեքենաները, գնում էին տարբեր ուղություններով, որը որ անընդունելի է զինվորական տեսանկյունից։ Դրա համար պետք է զորամասեր կազմավորվեն, մարտավարաշարային պարապմունքներ անցկացնեն և դրանք պետք է լինեն ռեզերվում։ Այնտեղ արդեն ընթացքում կորոշեն, որ մեր 18 տարեկաններին պետք է ճակատից անեն առաջնագծից և գնան այնտեղ այն տղաները, ովքեր կռվել են, ովքեր կռվել գիտեն, ովքեր մասնագետ են և տարիքով են ինչ-որ չափի։ Սա է ամբողջ խնդիրը, իմ մտավախությունը։ Նկատի ունեցի։